Սննդի ծանրոցները 5 եւ ավելի երեխաներ ունեցող ընտանիքների համար են։ Լեռնահայաստան հիմնադրամը հերթական սոցիալական ծրագիրն է իրականացնում։ Սյունիքի մարզի եւ քաղաքային եւ գյուղական համայնքների սոցիալապես անապահով ընտանիքներին հիմնադրամի ներկայացուցիչներն անձամբ են այցելում, փոխանցում սննդով լի պարկերը։ Տունայցերի նպատակը նաեւ ընտանիքների մնացած խնդիրներին ծանոթանալն է, որպեսզի հետագա նախաձեռնությունները եւս նպատակաուղեն սոցիալական բեռի թեթեվացմանը։ Երեխայի առողջության համար եմ շատ անհանգ ստանում հիմա այլ անկողնային միջև հիմա սայլակի վրա է եղել, իսկ հիմա անկողնային, անգամ դեֆորմացվում է։ Դիկինսոնան 4 որդի ունի, սոցիալական ծանր պայմաններում տղաներին դժվարությամբ է մեծացնում, անակնկալ այցը ոգևորել էր ընտանիքի անդամներին։ Քան կարևոր է, որ երեխաները չզգան կորուստը, միայնակ մայրը միշտ էլ դժվար է իր ապրելակերպը երեխաներին ընդառաջի, որ երեխաները լավ ապրեն։ Հատկապես բազմազավակ ընտանիքների հոգսը բավականին ծանր է, առաջնահերթ փորձում են գոնը երեխաների սննդի հարցը լուծել։ Գորիսի տարածաշրջանի խոտ գյուղի բնակչուհի Էլադա Մարկոսյանը նշում է, որ ինչքան էլ աշխատում են, փորձում ծայրը ծայրին հասցնել, խնդիրները շատ են, դրանք միայնակ լուծել հնարավոր չէ։ Շատ շնորհակալ եմ, մեկ էլ եմ ասում, առաջին անգամ եմ տեսնում սենց օգնություն և իրոք անհրաժեշտ է երեխաներին։ 5 անչափահաս երեխա ամեն ընտանիքում չկա, բայց յուրաքանչյուրը աչքերը իրոք որ դրա կարիքը զգում։ Լեռնահայաստան հիմնադրամի ծանրոցները հասել են Գորիսի տարածաշրջանի բոլոր համայնքների 5 եւ ավելի երեխաներ ունեցող ընտանիքներին։ Հիմնադրամի ներկայացուցիչների հավաստմամբ դեռևս գարնանը մեկնարկած ծրագիրը շարունակական է լինելու։ Հիմա պատրաստվում են ուսումնական տարվան ընթառաջ աջակցել անապահով բազմաթիվ ընտանիքների։